Հավատման հովանավոր Dignity Health Glendale Memorial Hospital. Being a doctor is one of the most honorable professions, and it's truly a privilege to be able to do this on a daily basis. There's another aspect of medicine that we always forget about, and it's the mind and the interaction of the doctor with the patient. When they're sick or when they're vulnerable, when they're in need, they need human kindness. When we're treating a patient, we're treating the whole person, and that's hello, human kindness. Բարի երեկո, սիրելի բարեկամներ։ Այսօր ունենք մենք մասնավոր հայտակիրմը, որ ուղիղ եթեր կամ դարեկլի ձեզի գուկանքոր պիտի խոսենք հատկապես Հայաստանի գացության մասին և մեր ստուդիոյն երկու հյուրերն են, որոնք TV-ով տեսան քանի many time, որ իրենք սկսան աս աշխատանքը Լոս Անջելեսի կամ Գլենդելի մեջ։ Առաջին հյուրս է Զարե Սինանյանը, մեր շատ ծանոթ անձը և մերը Գլենդել քաղաքին, և Էլեն Ասադրյանը, շատ հայտնի ասկային կամ քաղաքական գործիչ մեր քաղաքի մեջ։ Բարի երեկո։ Սիրելի պայգամներ, այսօրվա մեր ստուդիոյին live հյուրերն են երկու անձիկ, որոնք այս մի քանի շաբաթներուն տասքին շատ actively participate եղան Լոս Անջելեսի և հատկապես Գլենդելի մեջ և մեր հյուրն է ինչպես Զարե Սինանյանը։ Զարե, ինչ որոշեց քեզի, որ աս active լաս աս գործի մեջ, անշուշտ սպաղած ես որպես lawyer, մեյերն ես քաղաքին, so ինչ motivator-ա, որ աս հարցի մեջ մտնես։ Ես երբեք անմասն չեմ եղել Հայաստանի անցուդարձերին, քաղաքական զարգացումներին, որովհետև երբեք հոգեպես Հայաստանից չեմ հեռացել, այսպես ասեմ, այսինքն ես բնակվելով այստեղ 30 տարի միշտ այդ կապը պահպանել եմ հայրենիքի հետ և հոգեբանական և ֆիզիկական նաև, ամեն տարի այցելում եմ, լինում են տարիները 2 անգամ, և հետևելով հայկական քաղաքական զարգացումներին շատ մտահոգ եմ եղել մանավանդ վերջին 7-8 տարիների ընթացքում, երբ հստակ դարձա, որ Հայաստանը որպես պետություն, որպես երկիր անկման մեջ էր, այսինքն անկում մեծ արագությամբ, շատ վտանգավոր ձևով, երբ մարդկանց մոտ մարել էր հույսը ապագայի նկատմամբ և մարդիկ հեռանում էին սկայական թվերով, բոլորս ականատես ենք եղել դրան, գաղտնիք չի որևէ մեկիս համար, բնական է մարդիկ լավ կյանքից չէին հեռանում և ինչն էր շատ հետաքրքիր, որ հեռացողները վերջին ամենայն դեպս 2-3 տարիների ընթացքում տնտեսական պայմաններից հեռացողներ չէին, այսինքն մարդիկ չէին, որոնք անապազորյա հացի խնդիր էին լուծում, այլ մարդիկ, որոնք հաստատված էին տնտեսապես, կարողություններ ունեին, ապրում էին բավական նորմալ կենսամակարդակով, սակայն կորցրել էին հավատը ապագայի նկատմամբ, իրենք չէին տեսնում ապագա իրենց սեփական հայրենիքում և չէին պատկերացնում, թե ինչպես կարող են իրենց երեխաները այնտեղ կայանան։ Եվ այս ահավոր պաստորեն հոգեբանական անկման արդյունքում մարդիկ հեռանում են հայրենիքից։ Ամեն տարի գնալով ես այդ տրամադրություն ավելի տեսնում է ավելի խորացած վիճակում, շատ ավելի լուրջ, մարդկանց տրամադրվածությունը ղեկավարության նկատմամբ գեր լարված և գեր բացասական, այսինքն սարսափելի բացասական, խոսքը գնում էր նույնիսկ ֆիզիկական ինչ-որ հաշվեհարդարների մասին, և այդ պատճառով, օրինակ, ծասնատների այդ ապստամբությունը, զինված ապստամբությունը ինձ համար զարմանալի չէր։ Դա պարզապես այսպես մարմնավորումներ այն բոլոր զգացումների, որոնք ես լսել էի բազմաթիվ անգամներ արտահայտված Հայաստանում։ Եվ ահա, երբ թվում էր, թե ամեն ինչ կարծես նույնիսկ վերջացել է, որ մարդիկ հրաժարվել են պայքարելու գաղափարից իրենց ապագայի համար, տեղ ունեցավ անսպասելին մի կարկառուն քաղաքական գործիչ, օպոզիցիոներ, այսինքն ընդդիմադիր քաղաքական գործիչ, 10 հոգով շարժում սկսեց Գյումրի քաղաքից և 220 կիլոմետր քայլելով Հայաստանի բոլոր մեծ քաղաքներով անցնելով հասավ Երևան և փորձեց այդ քայլարշավով կանխել Սերժ Սարգսյանի փաստորեն ղեկավարը մնալու նպատակը։
Կարծիքով կարիք էլ չկա բացատրելու մարդկանց, թե ինչ տեղացավ, թե ինչպես այդ 10 հոգին վերածվեց 300 հոգու, այդ 300 հոգին դարձավ 10,000, 10,000-ը դարձավ ի վերջո 200,000 մարդ, որը Հայաստանի համար աշխատաբաշխական թիվ է։ Եթե մենք մոտավոր համատություն անենք, դա նշանակում է, որ Լոս Անջելեսում 5 միլիոն մարդ ցույց աներ։ Պատկերացնում եք մեծ քանակություն։ Մեծ թիվ է, մեծ քանակություն եւ այդ տրամադրությունը համատարած է Հայաստանում, այսինքն ընդդեմ Սերժ Սարգսյանի եւ ընդդեմ Սերժ Սարգսյանի ռեժիմի, այսինքն այն վարչակարգի, այն հասարակարգի, այն օրենքներին, դժվար է դրանք օրենք անվանել, այլ շատ այն խաղի օրենքները, որոնցում այդ մարդիկ պահում էին Հայաստանի Հանրապետությունը։ Եվ ահա, ինչպես իմ նման երևի 100 հազարավոր Սփյուռքում բնակվող հայեր, ես էլ բնականորեն սրտացավ լինելով հայրենիքի անցուդարձի կապակցությամբ չկարողացա անմասն մնալ։ Սա որոշեցիր, որ իսկապես պետք է փոփոխություն լինի։ Գիտեք, ես շուտ էի որոշել փոփոխությունը, պարզապես իմ մեջ նույնիսկ մարել էր այդ հույսը, որ հնարավոր է փոփոխություն անել։ Ցավոք սրտի այդ վարչակազմը կարողացել է ժամանակի ընթացքում ժողովրդին ներշնչել, որ գիտեք, այս ինչպես բարերով բնութագրում, ասում, մեր դեմ խաղ չկա։ Այսինքն մենք այդպես արտահայտություն է հայաստանյան Մայք ջան, այսինքն մեր դեմ դուք ոչինչ չեք կարողանել, մենք ենք ու վերջ։ Եվ մարդկանց մի մեծ ստվար զանգված սկսել էր հավատալ դրան, որ անհնար է որևէ բան անելը, բայց այս ամենը կրկնվում հույս առաջացրեց։ Եւ գիտեք, երբ որ Հայաստանը երևաց, որ ամբողջ Հայաստանի ժողովրդը մոբիլիզացվել է, անհրաժեշտություն կար, որ ես որպես հայ ժողովրդի մի բավական ստվար զանգված ներկայացնող մարդ ինչ-որ դիրքորոշում հայտնեմ։ Ի վերջո ով եմ ես, ինչ եմ ես կարծում իմ հայրենիքի մասին, սրտացավ եմ, արդյոք ընդունում եմ մեր հայաստանյան ժողովրդի պայքարի արդարությունը, թե ոչ։ Մարդիկ կան շատերը, որոնք պարզապես չեն ուզում կարծիք հայտնել, կամ վախենում են, կամ ուզում են կողմնորոշվել, որ կողմն է հաղթելու, հաղթող կողմը լինեն։ Ինձ դա չի հուզում, որ կողմն է հաղթելու։ Ճիշտ ես գիտեմ որն է, գիտեմ ինչն է կործանելու Հայաստանը եւ ինչն է փրկելու Հայաստանը, դա հստակ տեսնում եմ։ Հետեւաբար ես էլ միացա, եւ ոչ միայն դա, այլ նաեւ մի խումբ համախոհների հետ օգնեցինք երիտասարդների, որպեսզի նրանք կարողանան հայաստանյան իրենց քույրերին եւ եղբայրներին զորակցություն հայտնել, ցույց տան, որ Սփյուռքը իրենց հետն է, իրենց հետ է, եւ տոգոնում Հայաստանի ժողովրդի հետ է, երիտասարդության հետ է։ Մի բան, որը շատ յուրահատուկ է այս հեղափոխության դեպքում, որ այն երիտասարդության հեղափոխությունն է։ Սա ասկա հեղափոխությունը Հայաստանի մեջ առաջին անգամ լալով։ Անկասկած, սա 88 թվականից հետո առաջին հեղափոխությունն է, ուղիղ 30 տարի հետո Հայաստանում տեղի ունեցավ հեղափոխություն։ Ալան, ինչ քեզի որոշես, որ մասնակցիր եւ active allal TV of the Sankezi միջած էր մեջտեղ, ինչ էր, որ ոգավորեց քեզի, որ երկաս։ Նախ եւ առաջ կապ չունի, որ մենք ես ինքս անձամբ համարում եմ ամերիկան եւ այս քաղաքը իմ տունը, միշտ շատ սրտիս մեջ տեղի ունեցա Հայաստանը եւ իմ ժողովուրդը, իմանալով, որ նախ եւ առաջ մի նախագահ, որը սիստեմը իսկապես constitution-ը փոխեց, որպեսի սարքի parliamentary system, հոսք տվեց այդ ժողովրդին, որ նա այդ փոստը չի վերցնելու, խաբեց, ստեց եւ օրվա վերջում վերցրեց այդ փոստը։ Կարծում էի, մեր բոլորի պարտականությունն է կանգնել մեր ժողովրդի կողքին, երբ որ իրենք պայքարում են այդ դեմոկրատական ծրագրին, որը անպայման է ունենալ, որպեսզի այդ երկիրը կարողանա ճիշտ առաջ գնա։ Նա փորձում էր իսկապես ստեղծել սուլտանական մի երկիր, օրենքը փոխեց, որ մարդը ակտորի վրա ունի։ Եվ ոչ թե մենակ, դա պարզապես իմ համար այդ առմանավանդ այդ առաջի օրերին ես համտածում էի Ադրբեջանի եւ Թուրքիայի մասին, եւ ես միշտ, մենք որ այստեղ խոսում ենք Հայաստանի մասին, այստեղի ընդրված անձնավորությունների հետ, միշտ խոսում ենք, որ Հայաստանը ինչքան տարբեր է իր կառուցով, իր մարդկանցով, իր օրենքներով, եւ այս մի քայլը մեզի սարքելու էր մի երկիր, որը լրիվ համատեղ էր Էրդոգանի եւ Ալիևի նման դիկտեյտորների նման մեկին, որ ամբողջ կյանքը, այո, այո, եւ կարծում եմ իմ համար ամենաառաջի պատճառը դա է եղել, եւ իհարկե տեսնելով մեր ժողովրդին եւ
գիտեք, շատ մարդիկ ասեցին, որ ինչի այս պահին, մի քիչ սպասեիք, մի քիչ, եւ կամ ես այն ինչ որ մենք ենք անում այստեղ, չենք կարող համեմատել այն ինչ որ մեր քույրն ու եղբայրներն են անում Հայաստանում։ Որը մեզի գտնեն, մեզի գտնեն, մեզի գտնեն, մեզի գտնեն, ոնց կարող է մի քաղաք ունենա 90,000 հայ, և ոչ այդ քաղաքը քաղաքում չկազմակերպվի մի բան, որը ցուցաբերում է Հայաստանի ժողովրդին, մեր ժողովրդին, որ մենք իրենց հետ կանգնացենք։ Եվ կարծում եմ հենց այս ժամանակը, որ մանավանդ երկրորդ հավաքը, որ կազմակերպեցինք, որը իհարկե սա մի միտք էր, որ եկավ երիտասարդների մեջ կողմից, որը հենց մեր քաղաքում ընտրապայքարներում մասնակցել են, որոնք իսկապես ուզում էին մի բան առաջնային Հայաստանի հետ։ Եվ այն հոսքը, որ դուրս եկավ Գլենդելի քաղաքում, ապացույց էր, որ այս համայնքը միացել է Հայաստանին եւ այդ նույն հույսը ունի, ինչ որ այնտեղի ժողովուրդը։ Okay, մենք գարշ թաթարմը վիդառնենք, որ վերաթանանք պիտի խոսենք, ինչպես դուք երկուքը մեջտեղ եկաք եւ աս սկայական կորձորիկ։ Ձեր պայգամներ գարշ թաթարմը պիտի վերաթանանք մեր այդակրին։ Զարե, վերջին լուրերը ինչ են Հայաստանից։ Այսօրվա վերջին լուրը լսեցինք մայիս, I mean, մեգին ընդրուջում գա։ But what is your information? Ըստ իմ տեղեկությունների եւ ես էլ իմ տեղեկությունները հիմնականում իհարկե ստանում եմ համացանցից, ինտերնետից, բայց նաեւ կապ ունեմ Երևանի հետ։ Ուրեմն այդ ուժերը, հայտնի ուժերը, որոնք արդեն 15 տարի, համարյա 20 տարի ջլատում են Հայաստանը, կործանում են Հայաստանը, արունակամ են անում Հայաստանը, չեն ուզում հեռանալ խաղաղ ձևով եւ հակահեղափոխություն են սկսել։ Նրանք աջակցություն են ստացել օտար մի պետությունից, իմ կարծիքով բոլորը գլխի կընկնեն, թե որ պետությունն է դա, եւ սկսել են հակահեղափոխություն։ Փորձում են ժողովրդի ձեռքից խլել հաղթանակը եւ պահպանել այն հանցագործ համակարգը, որը այդքան կործանարար եղել մեր հայրենիքի համար։ Եվ բնական է, որ ժողովուրդն էլ պետք է միահամուռ մնա, նրանք մտադրված են միահամուռ մնալ եւ չթույլատրել, որպեսզի այդ ռեակցիոներ տարերը, որոնք այն նույն մարդիկ են, որոնք, գիտեք, երկու շաբաթ առաջ հայտարարում էին, որ Սերժ Սարգսյանը անփոխարինելի է, որ նա իրենց հայրն է, որ նա հսկայական վաստակ ունի պետության եւ ազգի նկատմամբ, դե բոլորս տեսանք ազգի ինչ է մտածում իր մասին։ Այս նույն մարդիկ չեն ուզում հեռանալ եւ հրաժարվել իշխանության լծակներից, որովհետեւ չեն պատկերացնում կյանքը առանց իրենց այդ արտոնյալ առհամարական ժողովրդին տիրելու, իշխելու այդ կարգավիճակից։ Որովհետեւ իրենք շահ ունի մեջ, անշուշտ։ Իհարկե, սա մարդիկ, որոնք Սերժ Սարգսյանի կողմնային նախարարները կամ էլիտը կամ օլիգարխները բոլորն շահ ունեին այս համակարգին։ Սա պետք է նման համակարգը փոխվի, որ փոփոխություն ունենա։ Իհարկե։ Որ այս փոփոխության գարելի չէ, որ ովևէ հստակ հաջորդել Հայաստանի մեջ, հաջողություն ունենա Հայաստանը։ Գիտեք, այդ մարդը, այդ անձը Սերժ Սարգսյան անունով, նա մարմնավորում էր այդ ձեր ասած համակարգը, այն համակարգը, որը գոյություններ մինչ ամսի 23-ը Հայաստանում։ Իրեն փոխելով ոչինչ չի փոխվում, այսինքն դուք դա եւ համակարգը կծնի եւս մեկ այլ նման մարմնավորող մի էակի, իրենք շատ ունեն նման էակներ, որոնք տանուլ կտան ամեն ինչ, ինչպես Սերժ Սարգսյանն էր տանուլ տվել, իմիջիայլոց նշենք Սերժ Սարգսյանը որպես ազգային ապահովության նախարար եւ ոստիկանապետ տանուլ էր տվել։ Նրա օրոք սպանվեցին Վազգեն Սարգսյանը, Կարեն Դեմիրճյանը, մի քանի ազգային ժողովի անդամներ, սպանվեց ներքին գործերի փոխնախարար, սպանվեցին նախարարներ, մարդիկ սպանվում էին, իսկ ազգային ապահովության նախարարը եւ նաեւ ներքին գործերի նախարար կայացող անձնավորությունը անձեռնմխելի էր, տարօրինակ բան։ Այդ մարդը տանուն տվեց մեր տնտեսությունը, Հայաստանի տնտեսությունը, եթե նայենք 2008 թվականից մինչեւ այսօր, նույն մակարդակի վրա է 10 տարվա մեջ
Դայլ էներգետիկ քաղաքականություն էր որի մասին խոսենք որի մասին որևէ հաջողություն չունեցավ ռազմական ուրեմն քաղաքականության մեջ տանուլ տվեց կորցրեց 8 հեկտար հող 8000 քառակուսի մետր հող զոհվեցին այդ մեր երիտասարդները որովհետև զինված էին 80-ական թվերի զենքերով իշեք որ մինչ այդ տղաները 80-ական թվերի զենքերով են զինված ռեժիմի մարդիկ բոլորը ապրում են Վիլլաներում, առանձնատներում քշում են ամենաճոխ եւ թանկարժեք մեքենաները, ունեն կալվածքներ Եվրոպայում, Միացյալ Նահանգներում։ Ահա թե ինչ է մնացել այդ քրիզից հետո։ Առելի վիճակ, էլիտը ունի բոլոր տրամը երկրին, ժողովրդին 99% պատմություն։ Այո, սա օրինակ նման բան չի կարելի պատկերացնել Միացյալ Նահանգներում։ Բայց արի ուտես որ մեր հայրենիքում նման իրավիճակ էր տեղում, բայց փաստորեն մեր ժողովրդը ապացուցեց որ Իրենք իրոք ժամանակակից արևմտյան արժեքներ կրող, քրիստոնեական արևմտյան աշխարհի արժեքները կրող մի ազգություն է, որը չի կարող համակերպվել նման վարչակազմի հետ։ Անան ինչ է ձեր կարծիքը աս վերջին լուրերում Հայաստան, որ մայիս 1-ին ընդրություն պիտելա վարչապետին, ինչ կմտածեք։ Ես անձամբ կարծում եմ մենակ մի ճանապարհ կա, եւ այդ ճանապարհը ճիշտ ընտրություններն է, որը պետք է տեղ ունենան Հայաստանում եւ հայ ժողովուրդը վերջապես մաքուր ձեւով պետք է ընտրի իր ներկայացուցիչը առանց կաշառակերություն առանց գիտեք իմ համար ես 2013-ին եւ 2015-ին Հայաստանի եւ այդ երկու ժամանակ էլ ընտրություններ էր տեղի ունենում elections monitoring եւ իսկապես ինձ դերեցին երեւի ամենավատ կարող եմ ասել Մալացիայում լֆիկի տարածքում լֆիկ 28 ընտրատեղամասում եւ գիտեք տարիների ընթացքում կյանքիս մեջ շատ լսել եմ, չէ՞, որ ոնց կարող է այդ process լինի, բայց այսպես բացահայտ, որ հենց ընտրատեղամասի հենց դուրսը մի քայլ են կողմ մարդկանց փողը մուծում են, քվեաթերթիկը ձեռքից վերցնում են, լրացրածը տալիս են, շատ բաց Շատ բաց, ոնց որ դա ամեն օրվա like սովորական աշխատանք է, որ այդքան տգետ պետք է լինես, որ կարողանաս այդ աշխատանք այդ ձևով, այդքան վստահ լինես քո ուժի մեջ, քո որ ով է քո հետևը կանգնած, որ քեզի պաշտպանելու է վերջում, որ դու կարողանաս այդ քայլը առաջ տանես։ Եվ դա տեսնելով ինձ համար ես չեմ կարողանում համարեմ որևէ այս քայլերը թե ունենալ Սերժին որպես նախագահ այն ժամանակ, որպես ժողովրդի նախագահ, որտեվ օրվա վերջում եթե ընտրությունները այդպես են տեղի ունենում, դա ընտրություն չէ։ Դա ոնց որ որոշվել է, դրամով քնել է ընտրությունը։ Այո, Ես նույն դրամով որը ժողովրդից է տալու։ Դուք գիտեք, ավելի լավ է չանեք, ավելի լավ է ընտրություն չանեք, եթե դենց է արվելու, պետք չի ոչ մեկ պետք չի դուրս գա քվեարկելու, ոչ մի ballot պետք չի, բայց դա դեմոկրատական երկրի ապագա չէ եւ հույսով եմ որ այս առիթ կտա որ իսկապես այդ համակարգը փոխվի Հայաստանում այդ օլիգարխները պատասխան տան իրենց բոլոր կերած փողերի պատասխանը հետ գնա ժողովրդին եւ ժողովուրդը կարողանա իսկապես մաքուր ձեւով ընտրի իր ներկայացուցիչները գիտեք համակարգը փոխվի Հայաստանում համակարգը փոխվի գիտեք Էլենը մի հիանալի օրինակ բերեց որով բացատրվում է այսօրվա այդ հեղափոխության ղեկավար Նիկոլ Փաշինյանի սկզբունքային դիրքը մարդիկ ասում են ինչու է Նիկոլը ասում ես պետք է լինեմ վարչապետ եւ վերջ ինչու թող ասենք այդ ով որ է Կարեն Կարապետյան որ ուղարկել են այլ երկրից թող այդ մարդը լինի վարչապետ մի ամսով թող վարչապետ լինի ընտրություններ կլներ հետո կտեսնենք ով կընտրվի բայց չէ որ թողնել որ Կարեն Կարապետյան եւ այդ խումբը ընտրություն անցկացնի նշանակում է կրկնել այս ընտրությունները նույն բանը այսինքն ժողովրդը պետք է փոխվի որ համար անհրաժեշտ է որ մի անձ ղեկավարի այդ գործընթացը որը չի խեղաթյուրել ընտրական ընթացքը իսկ
ես չգիտեմ մեկ այլ անձ, որը ժողովրդից մանդատ է ստացել, եւ գիտեք 200,000 մարդ Երևանի փողոցներում, էլ չեմ ասում մյուս քաղաքների փողոցներում, դա նշանակում է իրոք վայելել ժողովրդի վստահությունը։ Ուրիշ մարդու ես չեմ տեսել, եթե նման մարդ կա, որը կարող է վերկենալ ասել, գիտեք, ես 100,000-ավոր հայերի վստահությունն եմ վայելում։ Կարող ենք խոսել մեկ այլ տեխնացիայի մասին, իմ կարծիքով ես այդպես եմ տեսնում, որպես ինքս էլ, գիտեք, բազմաթիվ ընտրությունների եմ մասնակցել, ոչ միայն իմ անձնական երկու ընտրություններին, այլ Հայդատի անձնախմբի կազմում, ես եւ Էլենը ասեմ, ընդ որում բազմաթիվ տասնյակ ընտրությունների ենք մասնակցել եւ հիանալի հասկանում ենք ընտրությունները ոնց են աշխատում։ Եվ այդ համակարգը պետք է գործի այնպես, ինչպես օրինակ գործում է Գլենդելում։ Չնայած Գլենդելում էլ աղավաղումներ լինում են, օրինակ մարտիկ ծերերին չարաշահում են, որպեսզի իրենց քվեները հավաքեն, բայց ընդհանուր առմամբ այո, ընտրությունները ազատոր են, ազատ ձով են կայանում։ Սա նույնը ուզենք, որ Հայաստանի մեջ էլ ազատ ընտրություն, բոլոր մարդիկ ազատ քվերին նաև որոշեն, ով է իր ներկայացուցիչը։ Գիտեք, եթե կարող եմ ավելացնել, երբ որ Հայդատից դուրս եկավ եւ ստեղծեցի իմ ընկերությունը, մի քանի հոգի Հայաստանից եկան, ասցին, որ կարող եմ գնամ այնտեղ ընտրությունների հետ կապված սեմինար վարեմ, որ ինչպես են ընտրությունները անում, ինչպես մոբիլայզ անեն մարդկանց բան։ Եվ առաջի բանը, որ մտածեցի, իհարկե կատագի վերածեցի այդ հարցը, որտեվ it's like a sarcasm, այսի դե հաշվի քանի պոնչիկ է ստանում մարդուն։ Այո, թաթարմը մի դարենք, մի վրա թարանք, hold your cheeky բաթուն։ Ձեր պայգամներ դաս թաթարեմ, հետո մի վրա մեր հայդակին։ Ալան, բրեքին առաջ քեզ իգեցուցի, բայց կուզե որ դուն վերջին խոսքը ասեիր։ Այո, իհարկե։ Ասում էի, որ Հայաստանից կանչում էին, որ գնայ այնտեղ ինչ-որ դասավանդում անեի ընտրությունների մասին, strategy ինչպես ստեղծել, grassroots mobilization at Panada, եւ պատասխանս ինչ որ ստեղ է աշխատում, չի կարող աշխատի այսօրվա Հայաստանում։ So երեկվա Հայաստան։ Օր երեկվա Հայաստանում։ Այսօր նոր Հայաստան։ Նոր Հայաստան է, մի երկու օր առաջ փոխվեց։ Այսի որտեվ օրվա վերջում մարդիկ թույլ են տալիս, որտեվ իսկապես թույլ են տալիս, որ իրենց ձայնը կարողանան առնեն, թե դա լինի։ Դրա համար այդ պոնչիկի համար, որ ասում է, այսի փողի տեղը կարող եք պոնչիկ տակ, կամ պոնչիկի տեղը փող կարող եք տակ այս պահին, բայց ես կամ դասավանդեմ այն նրա մասին, որը չես կարող իրականացնես, որ օրվա վերջում քվերները առնեն թե չառնեն, այդ դուփերի մեջ քվաթերթիկները լցվում են այնպես, որ իրենք են ուզում։ Strategy, grassroots mobilization, marketing, այդ ոչ մի բանը տարբեր տարբեր չի դառնա, հա, իզուտեղ ինչ-ինչ, այո։ Եվ հույսով եմ, որ այս նոր Հայաստանը, որ ծնվեց, եւ մեր երիտասարդությունը կպահպանի այս նոր հույսը, որ իրենք ստեղծեցին մեր ազգի մեջ եւ մեր country մեջ, որ իսկապես ստեղծեն այնպիսի սիստեմ, որ տարբերություն կարող է տալ, որ այս տեխնացուն, որտեղ ավելի լավ campaign արեց, որտեղ հարցերի շուրջ ճիշտ խոսեց և հաղթեց մարդկանց, հաղթեց և վստահությունը ստացավ ժողովրդի, որ իրենք իր համար քվեարկեն։ Ինչպես մենք սպիրկի մեջ կնանք փոխել այդ մտածողությունը, որ լա ազատ, free elections, որ առանց ասպեսի, you know, դուպերը կամ գաշարագերություն չլա, free election, մարդիկ իսկապես ընդրեն իրենց ներկայացուցիչը, ասկային ժողովը և վարչապետը լան, որոնք, որ ժողորդը կուզե, ժողորդին ուզած անցնելա, կամ ճիշտ անցնելա աթորի վրա, որտեղ մի չեմ տրամով մարդիկ կնստեին։ Well, այս Problem պետք է փոխվի այս համակարգը, որ մարդիկ ազատ լինան։ Այս առաջի քայլը ամենակարևոր քայլն է, որտեղ այս քայլը իրենք արեցին, իրենք են արել։ Ինչ կարող ենք մենք անել, ինչ ասեմ։ Սպիրկի մեջ ի՞նչ մենք գրնան գներ, մենք ըստիս ես ասեմ, մենք հոգեբանական լուրջ բարդույթ ունենք, կոմպլեքս սպյուրքում չենք կարողանում դա հաղթահարել, եւ դա հետեւյալն է։ Մենք Հայաստանին չենք մոտենում Հայաստանի տեր կայացող պահանջկոտ
մարդու դիրքերից, այսինքն մենք պետք է ընդունենք, որ մենք որպես հայ մարդ, եթե մեզ հայ ենք համարում, Հայաստանի նկատմամբ որոշ պարտավորվածություններ պետք է ունենանք։ Թե ինչ են այդ պարտավորվածությունները, կարող ենք դրա մասին վիճել երկար, բայց որ պետք է ունենանք, դա հաստատ։ Գիտեք, ըմբաստ որ մենք մինչև հիմա չենք հասկացել սփյուռքում բնակվողներս, թե մեզանից ինչ է սպասվում կամ ինչ է մեզնից հասնում Հայաստանին, արդյունքն է նրա, որ Հայաստանը իրականում սփյուռքի նկատմամբ քաղաքականություն չի ունեցել։ Կոնկրետ քաղաքականություն չկա։ Բոլորովին, սփյուռքը Ոչ ես ձեւի համար, գիտեք, նախարարությունը, բայց այդ նախարարությունը չէ, լուրջ որևէ գործով չի զբաղվում։ Դրա հետ մեկտեղ նաև մենք պետք է լինենք պահանջատեր։ Գիտեք, մենք սա ենք անում, բայց ձեզանից հետևյալն ենք ակնկալում։ Եվ այն նվազագույնը, մինիմումը, որ մենք պետք է ակնկալենք Հայաստանից, դա պետք է լինի, որ գիտեք, մեր երկրում պետք է ժողովրդավարություն լինի։ Դուք չեք կարող այսպես առհամարած պահեք ժողովրդին, աղքատացնեք, հարստահարեք և հետո այդ նույն մարդկանց գումարով առնեք, փողով կարողanak չնչին գումարներով իրենց քվեն առնեք։ Բայց արի ու տեսը անկախության հրճակումից 20, չգիտեմ քանի տարի եղավ, 27 տարի հետո մենք թույլատրել ենք, որ այս վերջին 91 թվականից հետո, ասենք 27 տարի, որևէ ժողովրդավարական ընտրություն չի անցկացվել Հայաստանում։ Դա զարմանալի է, երբ որ մանավանդ մեզ արևմտյան սփյուռքում ապրող հայերիս համար, որ մենք դա հանդուրժում ենք։ Ոնց կարող ենք մենք նման բան կհանդուրժենք այստեղ։ Չէ։ Լավ, բայց մենք միգուցե որպես ազգ կարող ենք որպես ազգ արժանի չենք լինելու մի այնպիսի կարգավիճակում, որ ապրում ենք արժանապատիվ, ապրում ենք արդար միտեղ, արդար երկրում, որտեղ պաշտպանված են մեր հայրենակիցները, իրենց պաշտպանված են ազգում։ Չէ՞ որ մենք ոնց որ մենք ենք ուզում ապրել, նաև կնախընտրենք, որ մեր հայրենակիցները այդպիսի պայմաններում ապրեն։ Հետևաբար պետք է պահանջատեր լինենք, պետք է, երբ որ տեսնում ենք, որ իշխանությունները ոտնահարում են իրավունքները կամ ընդհանրապես համակարգը այնպիսին է, որ չի թույլատրում, որ ազատ լինի համակարգը, մենք պետք է դրա դեմ պայքարենք։ Բայց սփյուռքը չի ուզում դա անել, չի ուզում, կարծում է, որ սփյուռքը շփոթում է երկու սկզբունք, սրա մասին միշտ խոսել եմ, նորից խոսեմ, պահանջատեր լինել և քննադատել է այն դեպքում, երբ որ Հայաստանում անօրենությունները ծերունենում։ Այո, դա նույնը չի, ինչ որ Հայաստանին դավաճանել, ընդհակառակը չքննադատելը, ջրի երես չբերել այդ խորքային խնդիրները, այդ դա է դավաճանություն, դա է բերում երկրի կործանմանը, ոչ թե ազնիվ անկեղծ ձևով ոնց որ եղբորդ հետ կխոսես, այդպես խոսելու, ասել Հայաստանը սխալ է արած։ Այո, սա սխալ արած, այս ուղի, ուղի սա այս երկխոսությունը սփյուռքի հետ, Հայաստանի եւ սփյուռքի միջեւ տեղի չի ունենում։ Լսեցի որոշ հանրապետական գործակցության անդամներ արդեն Լոս Անջելոս կանգնարջի շտալուրը։ Մի անհատ կա կարկառուն էջ միասնից, որ եկել է այստեղ, ուրիշների մասին չգիտեմ, գիտեմ որ ասում են, որ եկել է բուժման, բայց իհարկե արդեն գփախին գոր Հայաստանը։ Գիտեք, մինչև վերջնականորեն հեղափոխությունը հաղթանակ չտանի, այդ փախուստը դեռ ռեալ չի, եթե հաղթանակ տանի կտեսնեք, որ բոլոր այն մարդիկ, այսինքն ով որ փախնի, նշանակում է հանցանքներ է գործել ազգի նկատմամբ, պետության նկատմամբ եւ նրանք պարզապես փախտում են հայրենիքից։ Հակոս մարգասպոն օլիգարխներ կամ իրենց տրամները երկրին դուրս կդանին գոր, չէ՞։ Իհարկե, մարդիկ, որոնք գողացել են, մարդիկ, որոնք ծեծ ու ջարդ են արել մեր հայրենակիցների նկատմամբ, մարդիկ, որոնք թիկնապահների բանակներ էին պահում եւ ընտրությունների ժամանակ տերոր էին ենթարկում մեր բնակչությանը, մարդիկ, որ նույնիսկ այս ցույցերի օրերին մարդկանց փողոցներում ծեծում են, դուք տեսել եք, բոլորը տեսել են այն վիդեոն, որ կարծեմ Երևանի համայնքում դիմակավորված մի 20-30 հաղթանդամ տղամարդիկ ծեծում են երիտասարդ ցուցարարներին, ուսա ծրագրավորված է, նրանք փայտերով, գերաններով, քարերով զինված են, ոստիկանությունը կանգնել եւ ճիվաղների պես նայում է, այո, նայում է, թե ինչպես են ծեծում։ Այս սա է այն Հայաստանը, որը պետք է փոխվի։ Հասկանուք, ոստիկանությունը նույնիսկ ծառայում է ինչ-որ քրեական տարերի կամ ինչ-որ օլիգարխների իրենց փոքրիկ բանակներով, սա նորմալ չի, մենք ավելի շատին ենք, լավին ենք արժանի, մենք լավ ազգ ենք, եւ վերջին մի շաբաթվա ընթացքում մեր հայրենիքի ժողովուրդը մանավանդ երիտասարդություն դա ապացուցեց։ Ապացուցեց, որ փոփոխեց։ Եվ այն սա մտնելու է պատմության գրքի մեջ, որտեղ շատ, որ չէ, որտեղ 7 օրվա մեջ դավալեցին։ Ոչ թե մենակ դա, այլ դա մեր ամեն ինչը եղել է խաղաղ ժողովուրդը, էլի ինքը իր հետևից հավաքել է, այդ վարկյան տուն գնալուց իր
փողոցը իր քաղաքը հավաքել է, նորը գնացել, նորից հետ է եկել։ Եվ դա այդ պատմությունը, որ դու ստեղծես, եւ երբ որ նայում ենք պատմության գրքի մեջ, շատ երկրներ փորձել են այսպիսի բան կազմակերպեն, ոչ թե մեն, բայց խաղաղ չեն հաջողվել։ Եվ դա կարծում եմ մեր համար, մեր ազգի համար դա ամենամեծ հաղթանակն է, եւ սա երևի այս պահը ամենակարևոր պահն է, որը պատճառ է դառնալու, ինչպիսի երկիր պետք է ստեղծի այս ազգը։ Ես մի բանով զգուշացնեմ, մեր հայրենիքին, որ այ եթե մայիսի 1-ին իշխող այդ խմբավորումը, որը տասնականի տարի է այսպես արմնակամ է անում երկիր, եթե նրանք կարողանան պահպանել իշխանությունը եւ իրենց վարչապետին ընտրեն, ապա քո ասածը տեղի չունենա։ Պատմության մեջ այն չի մտնի որպես թավշյա հեղափոխություն, որովհետեւ ամեն ինչ կվերադառնա իր տեղը։ Ինչ կարծես, որ պիտի լա մայիս 1-ին։ Գիտեք, ես հույս ունեմ, պարզապես ես իհարկե երնեք իմանայի ապագանում ինչ է լինելու, բայց ես հույսով եմ, որ ժողովուրդը պարզապես ինչպես կարողացավ դանել ամսի 23-ին, պարտադրելու է իր կամքը եւ ստիպելու է, որ այդ անօրեն ձևով ընտրված ազգային ժողով կոչված մարմինը ընտրելու է իրենց ընտրյալին։ Ընտրելու է իրենց ընտրյալին եւ բոլորս գիտենք ով է այդ ընտրյալը, բացահայտ է դա։ Ես հույս եմ հայտնում, որ ժողովուրդը կարողանա վերջնականորեն հաղթել յետադիմական ռեակցիոներ եւ ռևանշիստ հակահեղափոխական տարերին եւ արդարությունը կհաղթանակի Հայաստանում։ Դրանից հետո իհարկե շատ ծանր աշխատանք է սպասում Հայաստանին, այսինքն պետք է կառավարություն կազմվի, պետք է ճիշտ մարդիկ կան կառավարության, պետք է համոզվել, որ պատեհապաշտները եւ նախկին կոմսոմոլի քարտուղարները չեն հայտնի իշխանությունը։ Կոդյուտած, ասենք, ինչպես անգլերենով, մենք կանգատում ենք քաղաքարի մասին։ Ձեր պայգամներ գած տաթորը մեր պիտի վերաթանակ մեր այդ ակրին։ Ձեր պայգամներ, այսօր ունիք մենք ուղի եթեր, մեր ստուդիոյին հրավիրած ենք երկու անձեր, որոնք շատ գարգարուն թեմքեր են մեր քաղաքի մեջ, եւ այս հարցով ասմիկյանով ամեստիվով դեսակ։ Ինչ է ձեր կարծիքը առաջիկա կառավարության մասին, ասենք ինչպես պիտի փոխվի կառավարությունը։ Իհարկե այս ամենը կախված է նրանից, ժողովուրդը կհաղթի թե վարչակազմը, ռեժիմը։ Եթե ժողովուրդը հաղթի, որ ես կարծում եմ ժողովուրդն է հաղթելու, ապա դժվար է կանխատեսել, պարզապես ես այն գիտեմ, որ լինելու է նոր կառավարություն լրիվ, որովհետեւ բոլորին գավ չունի առաջվա կառավարություն։ Առաջին այդ հարաբերական ուսուցչանը հետ կամ իհարկե հանրապետական հետ երբեք չի կարող կապ ունենալ, այ այսինքն շարժման հեղափոխության առաջնորդ Նիկոլ Փաշինյանը հստակ ասել է, որ որևէ կապ չի կարող ունենալ հանրապետական ուսուցչությունը, որևէ դեր չի կարող ունենալ Հայաստանը։ Հայաստանի future-ի մասին, ապագայի մասին, այո։ Բայց իհարկե կառավարությունում կան արհեստավարժ պրոֆեսիոնալ մարդիկ, որոնց անհրաժեշտ է պահել իշխանության մեջ, անհրաժեշտ է պահել կառավարման համակարգի մեջ, որովհետև այդ մարդիկ իրենց գործն են անում, գործի տեր մարդիկ են։ Հիմա ինչն է շատ անհանգստացնում, որ նորից սկսել են շրջանառվել այդ լուրերը, որ արդեն վերևից որոշում են կայացրել, վերևն էլ ինչ որ Հայաստանից դուրս տեղ է, վերևի տեղ է, հա։ Վերևի վերևի ինչ է ծեր գարդիկը մեր դրացիներում մասին, որոնք ինչ կմտածեն։ Ես ոչ էսպես, ոչ այնպես դրացիների մասին կարծիք չունեմ, ինձ քիչ է հետաքրքրում։ Հատկապես մեր մեծ դրացին։ Այո, ինձ թվում է, որ մեր ժողովուրդը վերջին երկու շաբաթվա մեջ ցույց տվեց, որ դրաց ու կարծիքը որևէ բանի մասին շատ կարևոր չի։ Եթե ժողովուրդը ոտքի է կանգնում, կարևոր չի թե դրացի, որ դրացին ինչ մտածեց։ Մարդկանց փորձում են ներշնչել, որ չէ, գիտեք, մեծ ուժերը այսպես բան, բայց եթե հիշում եք այդ նույն դրացիները Սերժ Սարգսյանին վարչապետ դառնալու նույն օրը շնորհավորել էին բոլորը։ Բոլորը ուրախ էին, բայց ո՞նց եղավ, որ Սերժ Սարգսյանին կցեցին, որովհետև ժողովրդը ոտքի կանգնեց։ Նույնն էլ հիմա է տեղանալու։ Հեչ կար, ոչ մի դրացի չի խառնվելու ֆիզիկապես Հայաստանի գործին։ Բացառվում է դա, ինչու՞, որովհետև այդ նույն դրացիները այնքան պրոբլեմներ ունեն ամբողջ աշխարհի հետ այսօր։ Իրենք չեն կարող նոր ճակատ բացել։ Ժողովուրդը եթե ոտքի կանգնի կամ ոտքի կանգնած մնա, ու մենք չի գնալ գեցնա ժողովրդին կամքը։ Եվ բոլոր հարցերում է այդպես։ Եթե գիտեք Արցախյան պատերազմը, ես ասում եմ, եթե դուք նայեք Ադրբեջանի եւ Հայաստանի մարդկային ներուժը, տնտեսական ներուժը, այն փաստը, որ Հայաստան-Թուրքիայի կողմի շրջափակված էր, այն փաստը, որ Ադրբեջանը բաց սահմաններ ուներ բոլորի հետ,
բոլոր տվյալներին համաձայն Հայաստանը պետք է պարտվեր, բայց Հայաստանի ժողովրդը ոտքի էր կանգնել, այն չէր պարտվելու։ Ժողովրդը որոշել է, որ ինքը հաղթելու է, եթե դու որոշում ես, որ հաղթելու է, քեզ ոչ ոք չի կարող հաղթել։ Այդպիսին է տրամաբանությունը հաղթանակի։ Ասենք, երբ որ թրացերի մասին կխոսենք, որ ինչ պիտի լավ մեր վիճակը Ադրբեջանի հետ կամ ազերիներուն հետ։ Ես պատասխանեմ էլ ընդելու, ես սիրով պատասխանեմ, գիտեք, շատ գիտեք ինչ, եթե դուք դեթե տեսել եք ոգևորությունը Երևանում, եթե այս պահին փորձեն առիթը օգտագործել, իրենց համար շատ վատ կստացի, որովհետև ժողովրդի մոտ մի հսկայական այսպես հպարտության ալիք է արտնացել, մարդիկ հպարտանում են իրենց երկրով, պատրաստ են իրենց հաջողությունը, իրենց հաղթանակը պաշտպանել, եթե ժողովրդական այս հեղափոխությունը հաղթի, Ադրբեջանի համար շատ վատ է լինելու, որովհետև ստեղծվելու է մի նոր հզոր Հայաստան, որը հետ շատ դժվար է լինելու կատականելը։ Եթե հանկարծ Աստված մի արածծե հեղափոխությունը պարտվի եւ հին ռեժիմը կարողանա պահպանել իր իշխանությունը, Հայաստանին սպասում է բացարձակ անկում եւ վերջ։ Ես դրան անկեղծ հավատում եմ, Հայաստանին սպասում է կատակլիզմ, որովհետեւ ժողովուրդը, որը հիասթափված է, որը չի հավատում իր ապագային այդ երկրում, չի պայքարի այդ երկրի համար, այդ ժողովուրդը կհեռանա, որովհետեւ մարդիկ ասում են, ինչու ես պետք է կռվեմ, ինչու պետք է երեխաս մահանա, որ ինչ որ մեկի այլանդակ հանցագործ տղան ինչ ուզի, ինչ հանցագործություն ուզի անի փողոցներում, որ իրենք հարստանան, մենք աղքատանանք, մարդիկ չեն ուզում նման բանի համար պայքարել, բայց հայրենիքի համար, որտեղ մարդը հարգված է, որտեղ մարդը իրեն ապահով է զգում, իհարկե մարդ պատրաստ է զողություն։ Ուրիշ հարցը, որ շատ իսկապես ինձ համար մտածում է, նույն ժամանակ նաև բյուջեի մեջ գալիս այն փողերը, որը այսքան ժամանակ, որ չէ, որ այդ գողացած փողերը, որ պետք է գնար բյուջեի մեջ, որ գնացել է սրա և նրա գրպանները, որ այս նոր ռեժիմի և նոր սիստեմի տակ այդ փողերը իսկապես դրվի բյուջեի մեջ, նաև ստեղծում է շատ ավելի հզոր երկիր, որը կարող են ավելի շատ ճիշտ պաշտպանել իրեն Ադրբեջանի և Թուրքիայի դեմ։ Եվ մի բան էլ ասեմ, ի՞նչն է տարօրինակը, որ այդ նույն մարդիկ, որոնք այսպես կարճած են իրենց իշխանությունից և իրենց հարստությունից, եթե իրենք գործարար մարդիկ են, որոնք կարողանում են կարողություն ստեղծել արդար միջոցներով, իրենք և իրենց երեխաներն են շահելու այս ամենից, որտեղ իրենց համար իրենց շուկան մեծանալու է, հնարավորությունները իրենց մեծանալու են, պարզապես իրենք հիմա այսպես վախեցած են, կարծում են, որ նոր պայմաններում իրենք չեն կարող գործել, չէ, պարզապես նոր պայմաններում ավելի շատ մարդիկ կարողանան հարստանալ, ավելի շատ մարդիկ կարողանան ապահով զգալ տնտեսապես, բայց ընդհանուր առմամբ բոլորի համար լավ է լինելու, չէ, մի հասարակ օրինակ դեմ, բոլորս գիտենք, որ այս մարդիկ իրենց երեխաները բոլորը գրին քարտ ունեն, որ բոլորը գալիս են այստեղ, կալվածներ են առնում, մտածում, մի ոտքով իրենք էլ են փախած այստեղ։ Այդ ախր անհեթեթ է, դա անհեթեթ վիճակ է, անհեթեթ վիճակ է։ Այս նոր փոփոխություններուն ըլլալեն վերջը, ինչպես պիտի փորձենք, որ հայեր, որոնք կացին Ռուսաստան կամ նույնիսկ Ամերիկա, ետ կան Հայաստան, որտեղ մեր հարցերը մեծը depopulation, մարդիկ, որոնք եղած են Հայաստանին, եւ 400,000 սիր կամ 500,000 մարդիկ լքած են Հայաստանը, ինչպես կրնակ երբ մարդոս բերել, քորձը ստեղծել, նոր գարավարչուն լա, գաշարեգություն չլա, honest government, հատկապես կարևոր է, որ honest economy, հաճող economy լա։ Որը նաեւ առիթ է տալու, որ մարդիկ ոչ թե միայն տեղափոխվեն հետ եւ ապրեն Հայաստանում, այլ շատ հանգիստ ուզեն Հայաստանի հետ գործ անեն և բիզնես դնեն, առանց մտածելու, որ ինչ-որ տոկոս տա և ինչքան շուտ է փակվելու իր բիզնես այն։ Ազատ տնտեսական պայմաններում, իհարկե, հնարավորությունները տնտեսական զարգացման շատ ավելի մեծ են։ Հայաստանում այսօր ամենամեծ խնդիրը, օրինակ, մենաշնորներն են, մնապլիները։ Ամեն կոնկրետ մարդ գիտի, դու ես գործ ես անում։ Եթե որևէ մեկը, այո, օլիգարխները, եթե մեկը փորձում է որևէ մի բան անել, իրենց միանգամից ոչնչացնում են մաքսային քաղաքականությամբ, հարկային քաղաքականությամբ, տարբեր ձևերով։ Միայն այդ մոնոպոլիաները վերացնելով կարելի է մեծ ազատություն մտցնել համակարգի մեջ։ Եվ իհարկե դատական համակարգը պետք է փոխի, որովհետև բիզնեսմենը, եթե գործարքի մեջ է մտնում մեկ այլ անձի հետ, պետք է իմանա, որ ինքը օրենքի կողմից պաշտպանված է, կանխատեսելի վիճակ ստեղծել։
օրինական համակարգի բացակայության դեպքում հարցերը լուծվում են ինչ որ, չգիտեմ, ախպերական, ինչ որ ընկերական, մակարդակով, գողական, ինչ որ հանցագործ մակարդակով, հետաքրքիր մի բաներ, գիտեք, ես մի անգամ այդ կարճ պատմություն պատմեմ, գիտեմ, շատ ժամանակ չունենք։ 2012 թվականին հանդիպեցինք Ամերիկայի դեսպանի հետ Հայաստանում, որը մի օրինակ բերեց, մենք փորձում էինք իրեն համոզել, որ ավելի շատ ներդրումներ բերեն Միացյալ Նահանգներին, ինքը ասաց, գիտեք, ես ձեզ մի պատմություն պատմեմ։ Մենք ասեց ունենք մի ամերիկահայ, որը բիզնեսային խնդիր ուներ Հայաստանում եւ դատական համակարգով հարցը չէր կարողանում լուծել։ Մենք գնացինք նախագահի հետ հանդիպման ժամանակ, ասացինք, պարոն նախագահ, նման խնդիր կա, դատական համակարգը չի գործում, ինչ որ մի բան արեք։ Գիտեք ինչ պատասխանեց այդ նույն նախագահը, ինչ էր պատասխանել, ասել էր. «Յա, ինքը ինձ դիմել է, ես այդ հարցը չեմ լուծել»։ Այսինքն դու, եթե բիզնեսային խնդիր ունես, պետք է նախագահին հասնես, որ նախագահ զանգի դատավորին, ասի, «Այդ տղա» Ասենք կտես հարցը, կամ զանգի, կամ չզանգի, դուք ասում եք ինչ բանանային հանրապետություն է Հայաստանը։ Banana Republic։ Բանանային հանրապետություն։ Ճշմարտապար։ Վերջին հարցումս շոյն վերջը։ Լենը թող պատասխանի։ Կուզես Հայաստան երթալ։ Ես Հայաստանը, հաստատվել գիտեք, ես էսպես ասեմ, ես այստեղ Եթե պաշտոնը կան չեն քեզի, որպես նախարար մական պապ։ Ես հիմա Երևանում ես Հայաստան այցելում եմ տարին մեկ անգամ, առնվազն երկու անգամ, ես Երազում եմ ունենալ Խոնդերի մեհերը լս օրինակ Երևանի մեհերը Ես հիմա գլենդելի մեհերն եմ ունում իմ այստեղ պաշտոնավարել եւ իմ պատասխանատվությունները այստեղ կատարել բայց անկեղծ ասեմ ես ունեմ լինի այնպեսի Հայաստան որ իմ երեխաները միշտ այդ ռեալ հնարավորությունը միշտ մտքներում լինի որ իրենք գնան եւ ապրեն իրենց հայրենիքում հանգիստ ապրեն Էլեն վերջին խոսքը քեզի Կարծում եմ մի բան բաց ենք թողել որ կարևոր վերջում դրանով փակել որ շատ այս օրերին մանավանդ այս օրվանից շատ ռոպագանդա է գնում որպիսի մեր ժողովրդին կարողանա կարճատի Ուրախ եմ ինչպես կսեն hold your tasks-ը վիճանչեմ վերջացու հա հույսով ենք եւ պիտի հաղթենք միջև Օկեյ շատ շնորհակալ եմ Շնորհակալություն ձեզ Սիրելի պայգամներ այսպեսով կփակենք մեր հայդակիրը Այե մենք կուզենք մաղթենք մեր հայ ժողովրդին հաջողություն, ինչպես ասեց ժողովուրդը միշտ կխախտե եւ այս անգամ մեր ժողովուրդը նորեն խախտեց եւ գեցե մեր հայ ժողովուրդը։ Շնորհակալ եմ։ Հաղորդման հովանավոր Dignity Health Glendale Memorial Hospital։